Հայաստանում անապահով չհամարվելու համար բավական է ամսական ստանալ 45,000 դրամ։ Նույն տրամաբանությամբ իրենք կարող են փոխել մեթոդաբանությունը, դարձնելով դիցուկ ասենք նույն 45 կամ 50,000 դրամը 25,000 դրամ, ասելով որ 25,000 դրամ ունեցող աղքատ չի համարվում եւ միանգամից 50%-ով աղքատության տոկոսը կկրճատվի մեր երկրում։ Զուտ վիճակագրորեն։ Դա մեր հիմնական ծրագրերից մեկն է եւ նախատեսվում է ծայրահեղ աղքատ ընտանիքներին տրամադրել 150,000 դրամ։ Դուք պատկերացնում եք, եթե որևէ ադրբեջանցի հայկական ծխախոտ ծխի իր երկրում։ Արարատ։ Առնվազն ֆիզիկական հաշվեհարդարի կենթարկվի։ Եթե դու ուզում ես քո երկիրը օգուտ ունենա, ցանկացած հնարավորությունից դու պետք է օգտվես։ Սամվել Կարապետյանն ասում է մենք 300,000 աշխատատեղ ենք ստեղծելու, ինչ են ասում, մենք արդեն ստեղծել ենք։ Բայց որ ստեղծել եք աղքատության մակարդակը ինչի չի նվազում։ Իսկ սրանք հարցեր են, որոնք ապացուցում են, որ այդ ամեն ինչը բառից բուն իմաստով են ժողովրդական լեզվով ասած օդ ընդամենը, օդ։ Միջին աշխատավարձերն ենք ավելացրել եւ այլն։ Իհարկե, երբ որ պարգևավճարները հաշվում ենք որպես միջին աշխատավարձի բաղադրիչ, դա ավելացել է, բայց ում համար։ Գործող իշխանությունների, նախարարների, պատգամավորների։ Ողջույն։ Հիմնականում բոլոր դժբախտությունները պատահում են երեխաներին, որոնք անապահով ընտանիքներից են։ Անապահով ընտանիք նշանակում է թույլ։ Ցավոք սրտի շատերի պատկերացման մեջ է դա այդպես։ Հայաստանում աղքատությունը ունի մեծ բավականին տոկոս, որի լուծման համար իհարկե անհատները բավական չեն։ Իհարկե բարեգործությամբ զբաղվել, գթասրտություն անել կարելի է եւ պետք է եւ անողներ էլ կան, սակայն այս աստիճանի աղքատությունը հաղթահարելու համար իհարկե պետք է պետական ծրագիր։ Հայաստանում անապահով չհամարվելու համար բավական է ամսական ստանալ 45,000 դրամ։ Պատկերացնում եք, եթե այս թիվը բերենք կյանք, որքան կբարձրանա աղքատության տոկոսը Հայաստանում։ Այս ամենի եւ իհարկե ավելի մասին զրուցելու համար ինձ մոտ տաղավարում է տնտեսագիտության դոկտոր Հայկ Ֆարմանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ֆարմանյան, 45,000 դրամ ամսական։ Այսքան գումար ունես, վերջ, անապահով չես։ Ապրի։ Հնարավոր է այսօր Հայաստանում ապրել 45,000 դրամով։ Եվ որքանով է տրամաբանական ստանալ այսքան գումար եւ չհամարվել կարիքավոր։ Բնականաբար հնարավոր չէ այդ գումարով գոյատևել նույնիսկ եւ բազմից ծառայ ունեցել եմ ասելու, որ եթե մենք իրականում այդ մեթոդաբանությունը փոխենք, Հայաստանում աղքատության տոկոսը շատ ավելի կբարձրանա, քան իրականում այն կա։ Դա ընդհանրապես զուտ մեթոդաբանության խնդիր է եւ նույն տրամաբանությամբ իրենք կարող են փոխել մեթոդաբանությունը, դարձնելով դիցուկ ասենք նույն 45 կամ 50,000 դրամը 25,000 դրամ, ասելով որ 25,000 դրամ ունեցող աղքատ չի համարվում եւ միանգամից 50%-ով աղքատության տոկոսը կկրճատվի մեր երկրում։ Զուտ վիճակագրորեն։ Այսինքն իրականությունը մի բան է, վիճակագրությունը մեկ այլ բան եւ ցավոք սրտի այսօր մենք ունենք շատ ու շատ ծայրահեղ աղքատ ընտանիքներ եւ բարեբախտաբար մենք ունենք շանս առաջիկա խորհրդարանական ընտրություններում ես վստահ եմ որ ուժեղ Հայաստան դաշինքը կտանի մեծ հաղթանակ եւ առաջին հերթին կյանքի կոչվի այն հիմնական ծրագրերից մեկը, որը նախաձեռնել է մեր առաջնորդ Սամվել Կարապետյանը, խոսքը վերաբերում է ծայրահեղ աղքատության հաղթահարմանը։ Դա մեր հիմնական ծրագրերից մեկն է եւ նախատեսվում է ծայրահեղ աղքատ ընտանիքներին տրամադրել 150,000 դրամ։ Դա բավականաչափ ոչ թե լուրջ գումար է, այլ այն գումարն է, որ մարդը կարողանա գոնե առնվազն հացի խնդիր լուծել։ Շատ-շատերը մեզ ասում են, դա չի մոտիվացնի աշխատել, բայց խոսքը վերաբերում է ծայրահեղ աղքատներին, կրկնում եմ, եւ ովքեր վիճակի չեն նույնիսկ հացի խնդիր լուծել։ Այո, ունենք հաշմանդամություն ունեցող խնդիրներ, տարբեր այլ խնդիրներ ունեցող ընտանիքներ, որոնք ոչ թե չեն ցանկանում աշխատել, այլ ի վիճակի չեն եւ այս պարագայում ամսական 150,000 դրամը իհարկե կթեթևացնի նրանց բեռը։ Այո, գոնե, կրկնում եմ, մի փոքր կարող են գոյատևել, դուրս գալ այդ թակարդից, որից հետո աշխատելը դա միշտ էլ կա, բայց խոսքը վերաբերում է մարդու գոյատևման ընդամենը։ Պարոն Ֆարմանյան, իշխանությունները ասում են, որ աղքատության տոկոսը նվազեցրել են 2-ով, փաստորեն այս 2-ն էլ վիճելի է, որովհետև նրանք փոխել են մեթոդաբանությունը կարիքավոր ընտանիքների հաշվարկի։ Գիտեք, թվերը կարող է 2%-ով նվազել, 4%-ով, մենք մեր հարևանների հետ պետք է նախ եւ առաջ համեմատվենք։ Վրաստանում այս տարիների ընթացքում 2 անգամ, այսինքն 2 անգամ մեր մոտ 2%, այդքան տարբերություն կա։
մեր հարևան Վրաստանի եւ մեր միջև։ Եվ այսքան խոսում են, որ տնտեսությունը աճում է, համախառն ներքին արդյունքը աճել է։ Ես միշտ ասել եմ, որ հիմա էլ եմ ասում, որ մեր երկրում ոչ թե տնտեսությունը պետք է աճեր 2 անգամ եւ որին պետք է հետևեր աղքատության հաղթահարումը, այլ մեր տնտեսությունը կարող է աճել մինչեւ 4-5 անգամ։ Խոսքը վերաբերում է նրան, որ մենք վերջին տարիներին, այդ 22 թվականից սկսած ունենք բազում լայն հնարավորություններ, որը ճիշտ չենք օգտագործել։ Այսինքն մեր երկրի շահը ճիշտ չի գիտակցվել, այսպես ասեմ, եւ այդ չգիտակցելու արդյունքում իրականացվել են գործող իշխանությունների կողմից քայլեր, որը մեր երկրի շահերից չի բխել։ Մասնավորապես ինչ որ անհիմն կերպով մեր ռազմավարական գործընկերների հետ այսպես միացել են այդ արևմտյան սանկցիաներին, իհարկե մասնակի բնույթ է դա կրում, չեմ ասում ամբողջությամբ, բայց կարող էին ավելի մեծ օգուտներ քաղել, ինչը կբարելավեր մեր բնակչության բարեկեցությունը եւ իր հերթին կնվազեցներ աղքատությունը, որը տեղի չի ունեցել։ Ցավոք սրտի մեր իրականությունը այնպիսինն է եւ մենք դեպքերել ենք տեսնում, որ հենց ծայրահեղ ծանր կամ աղքատ անապահով ընտանիքներում են տեղի ունենում հանցագործություններ եւ իրավիճակներ, որոնց մասին օրերս մենք լսում ենք։ Անչափահասների բռնաբարության դեպքի մասին է խոսքը։ Նորից անապահով ընտանիք, նորից ընտանիք, որը սոցիալական աշխատողների աչքից վրիպել է, նորից ընտանիք, որը պետության հոգացության տակ պիտի լիներ, բայց չէ, այս մասին եմ ուզում, որ մենք խոսենք, այսինքն մի կողմից անվտանգային հարցեր են սրանք, մարդու իրավունքների հարցեր են սրանք, հանցագործության աճի մասին է սա, բայց արմատները նորից մենք գալիս ենք եւ հասնում ենք անապահովության, այսինքն տնտեսության։ Ցավոք սրտի, այո, դա օրինաչափություն է, այդ դեգրադացիաները սովորաբար տեղի են ունենում հենց այդ անապահովության պայմաններում, եւ երբ որ համեմատության համար, ասենք, մենք նայում ենք եվրոպական զարգացած երկրներ, ասենք Նորվեգիա, Շվեդիա, նույնիսկ կալանավայրեր գոյություն չունեն, որպես այդպիսին դասական իմաստով, սա պարզ ճշմարտություն է, այսինքն ինչքան երկիրը բարեկեցիկ է, ինչքան կա զբաղվածություն, այնքան այդ դեգրադացիան հասարակության մեջ ավելի փոքր տոկոս է կազմում։ Եվ ցավոք սրտի, այո, եւ կա այսպես անհամապատասխանություն, այսինքն այնինչ կատարվում է, սկսած անարդյունավետ ծախսեր, պարգևավճարներ, չգիտեմ, հասարակության բևեռացում, մի մասը ինչ որ անհասկանալի վիճակների մեջ է, ի օգուտ իրենց, մյուս մասը բնականաբար այդ անապահով ընտանիքները, այդ ինչպես դուք նշեցիք, այո, համաձայն եմ, որ ցավոք սրտի այդ հանցագործությունների աճը հասարակության այդ հոգեբանության դեգրադացիան տեղի ունենում հենց նմանատիպ պայմաններում եւ իրավիճակներում։ Ցանկացած հասարակարգում, ցանկացած պետությունում, նույնիսկ ամենահարուստ երկրում էլ իհարկե հանցագործություններ կան, բայց դրանք կանխվում են, որովհետեւ սոցիալական աշխատողը ստանում է համապատասխան աշխատավարձ իր աշխատանքը կատարելու համար, չի տնտեսվում սոցիալական աշխատողների քանակի առումով, որովհետեւ մենք այստեղ էլ ունենք խնդիր եւ բաց։ Մի խոսքով տնտեսական աճը, կայուն տնտեսությունը հնարավորություն է տալիս, որպեսզի յուրաքանչյուրը լինի իր տեղում եւ զբաղվի իր գործառույթով։ Այսինքն մենք ոչ թե խոսում ենք հեքիաթային, որ եթե ունենանք ամուր ծաղկող տնտեսություն չենք ունենալու հանցագործություններ, ոչ, այլ մենք դրանք կանխարգելելու ավելի լայն հնարավորություններ ենք ունենալու։ Գիտեք, խոսքը միայն տնտեսությանը չի վերաբերում, նախ ամեն ինչ պետք է լինի իր տեղում, յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր գործով։ Երբ որ այսօր մասսայաբար գաղտնալսում են ընդդիմադիր ուժերին, չգիտեմ, որևէ տեղ, որևէ ինչ-որ ընդդիմադիր շարժում է եւ ամբողջ ոստիկանությունը կենտրոնանում է ինչ-որ X վայրում, բնականաբար կամ հանցագործությունները չեն կանխարգելվելու այն մակարդակով, ինչ մակարդակով որ կարող էին լինել, այսինքն կարող էր ակնկալվել։ Եվ կրկնում եմ, այսօր գոյություն ունի այսպես մի տարօրինակ իրավիճակ, յուրաքանչյուր պետական մարմին պետք է զբաղվի իր գործով, այսինքն դատական մարմինները ինչ որ վախից դրդված ապօրինի կալանքի սանկցիաներ են տալիս, մարդիկ կալանավորվում են, գաղտնալսվում են, խախտված են մարդկանց սահմանադրական իրավունքը, ինչ-որ մի տարօրինակ աբսուրդ իրավիճակի հետ մենք գործ ունենք, որ ոչ միայն այստեղ տնտեսական աճի մասին պետք է խոսել, այլ նաև երկրում պետք է լինի կարգ ու կանոն ի վերջո։ Այսինքն, երբ որ մենք ձգտում ենք ունենալ բարեկեցիկ Հայաստան, կայուն խաղաղություն, ուժեղ խաղաղություն, լավ տնտեսություն, դրան զուգահեռ մենք պետք է ունենանք կարգ ու կանոն, եթե մեկ բառով ասենք, այսինքն յուրաքանչյուր պետական մարմին պետք է զբաղվի իր գործով, այդ թվում եւ իրավապահ մարմիններ եւ մնացած բոլոր մարմինները։ Խիղճն էլ չէր խանգարի իհարկե։ Պարոն Ֆարմանյան,
Խաղաղություն, սահմանները բացենք, ապրանքի փոխանակություն, համատեղ առևտուր, ինչ կարող ենք մենք առաջարկել Թուրքիային եւ Ադրբեջանին։ Բացի նրանից, որ այս երկրներից մենք կարող ենք ներմուծում անել, ինչ կարող ենք այս երկրներ արտահանել եւ արդյոք նորից սա միակողմանի չլինի, ինչպես եւ խաղաղությունն է։ Ցավոք սրտի մենք գործ ունենք միակողմանի ակցիաների հետ, կոնկրետ ցորենի ներմուծման տեսքով, դիզելային վառելիքի կամ բենզինի ներմուծման տեսքով Ադրբեջանից, այս ամբողջ ինչ կատարվում է մեր երկրում, սա պարզ իմիտացիա է։ Մենք ունենք թույլ իշխանություն, եւ այս թույլ իշխանությունը սկսած Արցախը կորցնելուց այդ 20 թվականից հետո, երբ որ մենք անընդհատ ասում ենք, որ թույլ իշխանությունը չի կարող մնալ իշխանության, որտեղ նա պետք է կատարի թշնամու բոլոր հրահանգները, դա այդպես էլ եղավ մեր աչքի առաջ։ Մենք մեր տարածքները կորցրեցինք, հողեր հանձնեցինք, ուրեմն այս ամբողջ ընթացքում մենք հերթական, ուրեմն ռիսկերի առաջ ենք կանգնած 300,000 ադրբեջանցիների, այսպես կոչված ճակերտավոր վերադարձ դեպի Հայաստանի Հանրապետություն սահմանադրության փոփոխություն, խորհրդանիշներից հրաժարում, անձնագրի մեջ արդեն ռիսկ չեն անում Արարատ լեռը պատկերել, եւ այս իրավիճակում ինչի մասին է խոսքը, սա ակնհայտ է եւ այս պայմաններում մենք պետք է ունենանք ընդհանրապես ուժեղ իշխանություն, որ բոլոր հարցերը լուծվեն եւ հույս ունեմ, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում մեր բաղձալի սպասումը պետք է իրականություն դառնա։ Խոսենք արտահանումներից, այս առումով մենք ինչ խնդիրներ ունենք։ Արտահանումների հետ կապված տեսեք, բազմիցս ես առիթ ունեցել եմ այդ մասին ասելու, երբ որ Ադրբեջանից ու Թուրքիայից ներկրվում են ապրանքներ, Հայաստանը Թուրքիայից տնտեսական չափերի առումով մոտավորապես 10 անգամ Թուրքիային զիջում է իր տնտեսությամբ եւ արտադրում է այնպիսի արտադրանքներ, որը Թուրքիան ավելի էժան գնով է արտադրում։ Նույն թուրքական կառավարությունը խթանում է տեքստիլի արտադրությունը, գյուղմթերքի արտադրությունը, սուբսիդավորում է այդ երկրի կառավարությունը եւ բնականաբար այս արտադրատեսակների գծով մենք չենք կարող մրցակցել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ես հումորով բազմիցս առիթ ունեցել եմ ասելու, որ գուցե ադրբեջանցիները փոշմանել են հայկական ծխախոտ ծխել կամ հայկական ֆոլգա սպառել կամ չգիտեմ հայկական մեկ այլ կոնյակ խմել եւ այլն, փաստային է, որ վերջին 3-4 ամիսների ընթացքում անընդհատ խոսում են, որ մենք ինչ-որ ցանկ ենք նախապատրաստում, որ արտահանենք Ադրբեջան, այդպես էլ այդ ցանկը չի հրապարակվում կամ մենք չգիտենք ինչ արտադրանք կա, որը կարող է հետաքրքրել Ադրբեջանին։ Վստահ եմ, որ չկա նման արտադրանք, Հայաստանը չունի այդ արտադրանքը եւ ասեմ ավելին, ի տարբերություն ադրբեջանցիների, հայերը մի փոքր, ասես մեղմ եմ արտահայտվում, այն ժողովրդական լեզվով ասած ադրբեջանցիները ոնց այդ բառը ձևակերպեմ որ ճիշտ լինի, օրինակ դուք պատկերացնում եք, եթե որևէ ադրբեջանցի հայկական ծխախոտ ծխի իր երկրում։ Արարատ։ Առնվազն ֆիզիկական հաշվի արտարիք ենթարկվի։ Այսինքն, այստեղ միայն արտադրանքի խնդիրը չի։ Ես վստահ եմ, որ Ադրբեջանում պարզապես չեն հանդուրժի հայկական արտադրանքի սպառում։ Հետևաբար խոսել, որ մենք գիտեք, տնտեսական հարաբերությունները դրանք ենթադրում են փոխադարձության սկզբունք։ Մենք չունենք այդ փոխադարձության սկզբունքը։ Եվ միակողմանի բերել Ադրբեջանից բենզին, ծորեն, ասեմ, արդեն խաղաղություն ունենք։ Ազգային ժողովի նախագահը հայտարարում է Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավորը։ Գիտեք, այստեղ մեկնաբանելու բան չկա պարզապես։ Ռուսական գազից հրաժարվենք, ադրբեջանական գազ առնենք։ Այսինքն նույն հաջողությամբ մենք կարող ենք տարալուծվել, առավել եւս երբ որ իրանք չեն էլ երգում Ալիևը բացեի բաց ասում է, որ 300,000 ադրբեջանցիներ գալու են Հայաստանում վերաբնակեցվեն, այսինքն մենք կորցրել ենք մեր հայրենիքը։ Դա տարիներով եկած խորհրդային միության տարիներին դեռևս Վլադիմիր Մովսիսյանն այն ժամանակվա առաջին քարտուղար դոկումենտալ ֆիլմեր կան այդ մասին, թե ինչպես են եկել ադրբեջանցիները տեղավորվել, զբաղվել ինչ-որ գյուղատնտեսությամբ, կամաց-կամաց տիրացել այդ հողերին։ Այսինքն դա որոշակի պատմական փաստերով հիմնավորված բան է, որ չի կարելի նման ռիսկի ենթարկվել։ Այսինքն մենք չենք կարող հանդուրժել 300,000 ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, երբ մենք մեր ինքնությունից հրաժարվում ենք օրական կտրվածքով, չգիտեմ, խորհրդանիշերից ենք հրաժարվում։ Այդ 300,000-ը 5 տարի հետո 600 է դառնալու։ Եթե այս իշխանությունները մնացին, Հայաստան գոյություն չի ունենալու։ Բառեզբուն իմաստով եմ ասում, մենք նույն հաջողությամբ չէինք հավատում, որ Արցախ չի լինելու, շատ բաների չէինք հավատում։ Ես ցավ եմ ապրում, բայց ուզում եմ որ մեր բնակչությունը, մեզ լսողները հասկանան, գիտակցեն, ուղղակի խնդրանքով եմ դիմում, հորդորով եմ դիմում, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին անտարբեր չլինեն։ Գնան ընտրատեղամաս։ Այստեղ խնդիրը այն չի, թե կընտրեն ուժեղ Հայաստան դաշինքին, թե կընտրեն մեկ այլ շեմը հաղթահարող քաղաքական միավորի, կարևորն այն է, որ այս իշխանությունները չլինեն, որտեղ այս իշխանությունների գոյությունը վտանգ է մեր երկրին։
Այսինքն վտանգ է սպառնում մեր երկրին ապագայում, որովհետև այսօր ինչքան էլ խոսում են եվրոպացիները եկել են եւ այլն, այստեղ մեր շահերից բխող որևէ բան գոյություն չունի։ Եվրոպացիները եկել էին պարզապես շփվելու։ Գիտեք, ընդհանրապես մենք չենք կարող հրաժարվել Եվրոպայից կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, բայց պետք է լինի հայկական շահը սպասարկող իշխանություն։ Այսինքն, երբ որ հայկական շահը սպասարկող իշխանություն չկա, եվրոպական ուզում 100 պետության կամ չգիտեմ X քանակի ղեկավարներ գան, դրանից մեզ որևէ օգուտ չկա։ Մենք առարկայական որևէ բան չենք տեսնելու։ Նախ այդ ինչ որ տեղի ունեցավ 2-3 այս վերջի 2 օրերին Հայաստանի Հանրապետությունում, դա ընդհանրապես մի հարթակ էր, որտեղ ինչ որ մտքեր էին հնչեցվում, հակառուսական հայտարարություններ էին արվում, չգիտեմ, բայց մենք չտեսանք, թե կոնկրետ ինչ որ ժամկետ նշվել է արդյոք, թե ինչ ներդրումներ պետք է գան Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի անվտանգության երաշխավորներն ովքեր պետք է լինեն, գերիները պետք է հետ վերադառնան, թե ոչ։ Այսինքն հայկական շահից բխող որևէ բան տեղի ունեցավ, թե ոչ։ Հայկական շահը ոչ միայն պաշտպանող չկա, այլ առհասարակ գոնե ձևակերպող ու ներկայացնող էլ չկա։ Վերջերս մենք նաև տեսանք այդ նույն միջոցառման շրջանակներում on-line կապվեց Ալիևը, նրա ելույթը եւ հակադարձում որևիցե կետով չեղավ։ Նախ ինչպես Սամվել Կարապետյանը նշեց օրեր առաջ, ամենավտանգավորն այն է, որ Հայաստանը կարող է դառնալ գերտերությունների բախման թատերաբեմ։ Սա է ամենավտանգավորը։ Եթե մենք հարաբերություններ ենք ձևավորում Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ, չգիտեմ, մեկ այլ աշխարհակաղակական բևեռի հետ, դա նորմալ է, բայց չի կարելի ուրեմն թշնամանալ մի բևեռի հետ, իշա մյուսի։ Այս է ամենավտանգավորը։ Թե չէ հարաբերությունները դրանք նորմալ են, բայց մենք չենք տեսնում որ նորմալ հարաբերություններ։ Վերջը նույն Վրաստանի օրինակով Վրաստանը առ այսօր ԵՄ անդամ չէ։ Այո։ Ինչպես հասկանում եմ, մոտակա 20 տարվա ընթացքում դեռ չի լինի։ Իսկ Հայաստանը Վրաստանի համեմատ նույն այս փոխհարաբերություններում աշխարհի հետ շատ ավելի հետ է։ Այնպես որ մենք դեռ այնտեղ ընկերներ ձեռք չբերելով կապեր չհաստատելով, այստեղ արդեն կապեր ենք խզում, սա առնվազն անհեռատեսորեն է այսպես վերաբերվելը։ Տեսեք, ընդհանրապես որևէ աշխարհակաղակական բևեռում կամ տնտեսական միավորման մեջ լինել ունի որոշակի կանոններ։ Ես բազմիցս ասել եմ, բայց ուզում եմ որ մեր հասարակությունը իմանա։ Մեր հասարակությունը ցավոք սրտի առաջնորդվում է էմոցիաներով, այսինքն վիզաները կազատականացնեն, հիմա էլ սև PR են, չէ՞, սկսել անընդհատ անել ինչ որ կեղծ գովազդներ են անում, որ իբրև թե հեսա վիզաները ազատականացնելու են, մենք դառնալու ենք եվրոպացի եւ այլն եւ այլն։ Եվրամիության շարքերը համալրելու համար, որպեսզի սկսես բանակցություններ, կա հիմնական պայման։ Այդ պայմանը հետեւյալն է. քո երկրի արտահանման առնվազն 40%-ը պետք է բաժին ընկնի Եվրամիության անդամ երկրներին։ Բայց դա մոտավորապես 10% չի կազմում Հայաստանի Հանրապետությունում, 7% շրջակայքում է այդ թիվը։ Այսինքն հիմա երբ որ մենք նայում ենք այս տնտեսական հարաբերությունները, մենք Եվրամիության անդամ դառնալուց շատ հեռու ենք։ Դա իրականությունից այնքան հեռու է, ինչքան ասենք մենք Մարս մոլորակից կամ չգիտեմ Յուպիտեր մոլորակից։ Դա իրականության հետ բացարձակ կապ չունի։ Պարզապես Եվրոպան ունի իր շահերը այս տարածաշրջանում եւ ընդհանրապես քաղաքական բաղադրիչ գոյություն է ամեն ինչի մեջ, տնտեսական բաղադրիչ գոյություն չունի։ Իրենք ընդհանրապես քողարկում են, այսպես կոչված տնտեսական բաղադրիչի իմիտացիա են ստեղծում, որը գոյություն չունի ցավոք սրտի։ Եվ ելի եմ կրկնում, երբ որ մենք խոսում ենք այն մասին, որ չի կարելի հարաբերություններ փչացնել մեր գործընկերների հետ, միանգամից դա փորձում է ծայրահեղականացնել կամ ծայրահեղության մեջ դիտարկել եւ ասել դուք Ես ինչ երկրամետ եք հիմա կարևոր չի ասենք ռուսամետ ենք թե իրանամետ ենք թե եւ այլն։ Ես այդ մասին էլ եմ ասել, այսինքն այստեղ գլոբալ առումով որ մենք նայում ենք այդ հարաբերությունների վատթարացման արդյունքում մենք նաեւ հարաբերություն ենք վատթարացնում Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Մենք շուրջ $700 միլիոն առևտրաշրջանառություն ենք Իրանի հետ, որը Եվրասիական տնտեսական միության հետ ունի ազատ առևտրի համաձայնագիր։ Եվ Հայաստանը յուրատու կամուրջ է հանդիսանում։ Իրանական ապրանքները գալիս են Հայաստան զրոյական մաքսատուրքերով, այնուհետև արտանվում Ռուսաստան։ Հիմա դուք պատկերացրեք, մենք երբ որ իրենք ասում են առանց հաշվարկելու, առանց հետևանքների մասին մտածելու, մենք դուրս կգանք ԵԱՏՄ-ի, չգիտեմ, կմտնենք Եվրամիություն, եթե դա իրականությանը մոտ լիներ, գոնե կարելի էր քննարկել, բայց դա ակնհայտ է, որ ընդհանրապես իրականության հետ կապ չունի, եւ երբ որ մենք այդ հարաբերությունները փչացնենք կամ որ աստված չանի դուրս գանք ԵԱՏՄ-ից, մենք կորցնելու ենք նաեւ իրանական շուկան մասամբ, այսինքն կամ առնվազն այդ ապրանքները թանկանալու են։ Սա շղթա է ամբողջական եւ Իրան, Ռուսաստան, Եվրասիական միություն այս հարաբերությունները փչացնել նշանակում է հայկական շահին հակառակ գնալ ընդամենը։
Զարգացնում եք հարաբերություն, լավ եք անում, բայց ով ասում որ պետքա թշնամանալ, մյուս բևեռը թշնամանալ։ Այս սա է շատ կարևոր է բռնել։ Այսինքն մենք ի տարբերություն իրենց չենք ընկնում ծայրահեղության մեջ, չենք ասում Ռուսաստանն է ճիշտ կամ Ամերիկան է ճիշտ, մենք չունենք այդ ռեսուրսն ու հնարավորությունները։ Եվ այս մասին ելի ենք ասել, բազմիցս պետք է ասենք, որ մարդիկ իմանան, ռուս-վրացական պատերազմի ժամանակ 2008 թվականին Հայաստանի տնտեսությունը խեղդվում էր։ Այսինքն մեզ համար շատ կարևոր երկիր, ասենք նույն Վրաստանը։ Մենք իրավունք չունենք ոչ հարաբերություն չացնենք Վրաստանի հետ, ոչ Եվրոպայի հետ, ոչ Ամերիկայի հետ, այդ ռեսուրսը չկա։ Այ եթե լինի ուժեղ իշխանություն, որը որ հայկական շահից բխող քաղաքականություն իրականացնի, հնարավոր է այդ ամենը բալանսավորել։ Եվ այդ ուժը Սամվել Կարապետյանի գլխավորած ուժեղ Հայաստան դաշինքն է։ Կուսակցություն եւ դաշինքը, որը մասնակցելու առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Հիմա ասես քաղաքական PR-ով չեմ ասում, դա հավատով եմ ասում եւ ուզում որ մեզ լսողները հավատան, վստահեն ու առաջիկայում անտարբեր չլինեն այս գործընթացների նկատմամբ։ Պարոն Ֆարմանյանը, վերջին տարիներին Հայաստանը իսկապես տնտեսական առումով շարժ արձանագրեց, դրական միտում մենք նկատեցինք, պայմանավորված ցավոք սրտի ռուս-ուկրաինական պատերազմով մենք ներգաղթ ունեցանք ռուսների, ուկրաինացիների եւ այլ, արդյոք մեր իշխանությունները օպտիմալ կարողացան օգտագործել այս հնարավորությունը, որովհետեւ որքանով ես եմ հիշում, այս հոսքի ներհոսքի հետ կապված միայն մի խոսակցություն է շրջանառվում, հարկավոր է մտցնել օրենք, խստացնել, հարկել այն եկամուտը, որը վարձակալված բնակարաններից քաղաքացիները ստանում են։ Ցավոք սրտի մենք գործ ունեցանք մի աբսուրդային իրավիճակի հետ։ Ընդհանրապես ցանկացած պետություն, խելամիտ ղեկավար ունեցող, խելամիտ իշխանություններ ունեցող իրենք յուրաքանչյուր իրավիճակից օգուտ են քաղում։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները, օրինակ, չգիտեմ, ակցիաներն է բարձրացնում, չէ, ասենք երկրում։ Նույն, ասենք Բելարուսը, հիմա չգիտեմ, Բելարուսին սարքել են ինչ-որ մի հրեշ, բայց Բելարուսը իրականում իր երկիրը զարգացնում է։ Այսինքն այդ երկիրը զարգանում է փաստացի, տնտեսությունը զարգանում է եւ ընդ որում խորհրդային միության տարիների նման։ Բելարուսը տարիներ շարունակ ներմուծում էր իր երկիր լեհական գյուղմթերքը, փաթեթավորում էր որպես բելարուսական եւ արտանում էր ԵԱՏՄ շուկա։ Իր երկրի համար լավ բաներ անում։ Սա մասնավոր օրինակ եմ բերում։ Կամ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները նորից կրկնեմ։ Ինքը տեսնում է, որ այս պահին իր շահերից է բխում, որ պետքա X երկրի նկատմամբ ինչ-որ մաքսատուրքերը բարձրացնելու քաղաքականություն իրականացնի, վարվում այդ կերպ։ Հիմա Հայաստանը այնքան մեծ շանսեր ուներ այս վերջի տարիներին, 22 թվականից սկսած, երբ որ այդ հակամարտությունը սկսվեց։ Այ որպեսզի հասկանալի լինի ինչ եմ ուզում ասել, մեր թիվ 1 հարկատուն հենց այդ վերարտանող կազմակերպությունն է, Mobile Center ընկերությունը, որը ապրանքներ ներմուծում է Հայաստանի Հանրապետություն, վերարտանում Ռուսաստանի Դաշնություն կամ ԵԱՏՄ մնացած երկրներ։ Հիմա սա մոտավորապես նման է հետևյալին, մի օրինակ բերեմ։ Պատկերացրեք, երբ որ դու կարաքին ձեռքով հպվում ես, այդ յուղից մի փոքր մնում է քո ափի մեջ։ Այ մոտավորապես sense այդ օրինակով իրենք կարող էին օգտվել։ Օրինակ ռուսական ոսկին, հսկայական քանակի ներմուծում էր Հայաստան, Հայաստանից արտահանվում էր դեպի Չինաստան եւ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ինչ էին անում մեր իշխանությունները։ Դեռ այդ ապրանքը չվաճառած, ասում էին մենք դու պետքա ելնես այն ելակետից, որ ստանալու ես X շահույթ եւ վճարես շահութարկը դեռ ապրանքը չվաճառած։ Այսինքն առանց հասկանալու, որ այդ ապրանքի մարժայի մեջ կա որոշակի առանձնահատկություններ։ Եվ հետագայում Հայաստանը մտցրեց պետական турք ոսկու արտահանման վրա եւ ստիպած այդ բիզնեսը արդեն ձեռնտու չեղավ, բայց հսկայական քանակի օգուտ էր Հայաստանը ստանում օդից, վառից բուն իմաստով օդից։ Կամ մարդիկ ապրանք էին ներկրում երրորդ երկրներից, այդ ապրանքը արտանում էին։ Նույնիսկ գումարային դրամական փոխանցումների ժամանակ բանկային համակարգը ստեղծում էր խոչընդոտ, ենթադրելով, որ այդ ապրանքները սանկցիոն ապրանքներ են այսպես կոչված, որոնք հետագայում հնարավոր է որ արտահանվեն Ռուսաստան։ Լավ, ընդունենք պետք է արտահանվեն Ռուսաստան։ Դրանից քեզ ինչ վնաս, երբ որ դու փաստացի չես միացել այդ հակառուսական սանկցիաներին։ Ընդունում են առանձին կառավարության որոշումներ, այդ որոշումներով սահմանափակում էին առանձին ապրանքատեսակների արտահանումները։ Եվ բազմաթիվ նմանատիպ սահմանափակումների արդյունքում մարդիկ կամաց թողեցին մեր երկրից գնացին։ Բանկերի օրինակը բերեմ հերթական անգամ։ Եթե Հայաստանի քաղաքացի չէր լինում բանկային հաշիվ բացողը կամ քարտ, սովորական բանկային քարտու ստացողը, դրանց համար 10 անգամ ավելի բարձր սակագներ էին գործում։ Նույն ՍՊ-ն կամ ենթադրենք Ռուսաստանի քաղաքացիներ այդ կազմակերպություն հիմնադրողը ստեղծում էին որոշակի խոչընդոտներ։
Սա գիտեք, չեմ բացատրություն չունի ինձ համար, որովհետև ելի եմ կրկնում, եթե դու ուզում ես քո երկիրը օգուտ ունենա, ցանկացած հնարավորությունից դու պետք է օգտվես։ Կապ չունի այդ օգտվելը ում շահերից է բխում, այսինքն եթե քո շահերից բխում է օգուտ ունես դրանից, ի վերջո մեր բոլոր մեզ այդ առնչվող բոլոր պետությունները մեզ հենց այդ սկզբունքով են վարվել, մշտապես դարերի վեր յուրաքանչյուրը նայել է որքանով է դա իր պետության համար նպատակահարմար, իսկ հիմա մենք չգիտես ինչու ոչ մեկին դրանից լավ չի լինում, բայց մեզ վնաս է լինում, այնուամենայնիվ մեզ վնաս է լինում, որտեղ Ռուսաստանը այլ ընտրանքային ճանապարհներ գտավ Հայաստանը չօգտվեց։ Այո, եւ հավատացած եղեք, եթե ճիշտ օգտագործեին իրավիճակը, մաքսիմալ օգուտներ փորձեին քաղաքին, այսօր մենք ունենայինք ոչ թե 2 անգամ մեծ տնտեսական աճ, 2 անգամ ավելացված, այլ 4-5 անգամ։ Մենք այդքան պոտենցիալ ենք ունեցել։ Եւ սրանց զուգահեռ պետական պարտքն ավելացել։ Սա է ամենատարօրինակը։ Այսինքն, եթե մենք ունեցել ենք 2 անգամ ավել համախառն ներքին արդյունք կամ այդքան 2 անգամ համախառն ներքին արդյունքի աճ, այդ դեպքում ինչի համար ավելացել պետական պարտք $8 միլիարդ այս վերջի տարիների ընթացքում։ Կամ եթե դուք ասում եք 280,000 աշխատատեղ մենք արդեն ստեղծել ենք, երբ որ Սամվել Կարապետյանն ասում է մենք 300,000 աշխատատեղ ենք ստեղծելու, ինչ են ասում, մենք արդեն ստեղծել ենք։ Բա որ ստեղծել եք աղքատության մակարդակը ինչի չի նվազում։ Իսկ սրանք հարցեր են, որոնք ապացուցում են, որ այդ ամեն ինչը բառից բուն իմաստով են ժողովրդական լեզվով ասած օդ է ընդամենը, օդ։ Մենք փուչիկի հետ գործ ունենք, այսինքն այստեղ իրականություն գոյություն չունի որպես այդպեսին եւ ընդամենը գուցե երբ որ ասում են մենք չգիտեմ միջին աշխատավարձերն ենք ավելացրել եւ այլն, իհարկե երբ որ պարգևավճարները հաշվում ենք որպես միջին աշխատավարձի բաղադրիչ, դա ավելացել է, բայց ում համար։ Գործող իշխանությունների, նախարարների, падգամավորների, ոչ սովորական ժողովրդի։ Փուչիկ էին նաև արտադրամասերի, գործարանների բացումները, լվացքի մեքենային արտադրում, ավտոմեքենա, լվացքի մեքենա, բամբակի դաշտերին ունենալու գոնե նմուշի համար մեկը։ Բացարձակապես այս վերջին տարիներին որևէ լուրջ ներդրում Հայաստանում տեղի չի ունեցել արտաքին։ Մենք ընդհանրապես ներքին ներդրողներին պետք է ապավինեինք, այն էլ փոխանակ այսպես մեծարեին, երազեին, հիանային, այսպես ասեմ, որ մենք ունենք Սամվել Կարապետյանի նման հայրենակից, Սամվել Կարապետյանին կալանավորել են մեկ բառի համար եւ հեծի շուրջ ստեղծվել է այս իրավիճակը, ինչ որ ունենք։ Սա է պարզ ճշմարտությունը եւ այս իրավիճակում ակնկալել, ասում են Եվրոպայից գալու է ներդրումներ, ինչ որ վերացական խոսքեր են ասում եւ որևէ ներդրում չի գա այս պարագայում Հայաստան։ Դե Ամերիկայի պարագայում էլ էր այդ չիպերի հետ կապված այդպես ներկայացնում, բարձրաց Ամերիկան ինքը գործընկեր է փնտրում։ Տեսեք, այս ինչ որ կատարվում է Հայաստանում, սա հայկական շահից որևէ բան չի բխում։ Ամեն երկիր իր շահն է առաջ տանում։ Չգիտեմ, Ամերիկան ստեղ իր շահերն ունի, Եվրոպան իր շահերն ունի, սա ընդհանրապես մի հարթակ էր, որտեղ 2 օր առաջ եկան, 3 չառաջորդ եկան, հայտարարություններ արեցին, թողեցին գնացին, Նիկոլ Փաշինյանի PR-ը ապահովեցին, բայց Հայաստանի դրանից ինչ, սա է ամբողջ խնդիրը, ես չեմ կարող բացատրել։ Այո, Մակրոնը ջանք եւ եռանդ չխնայեց ԿՊ կուսակցությունը PR անելու համար։ Այո։ Բոլոր հնարքները օգտագործվեցին։ Ինչի արդյունքում ոստիկանական հիմնական ներուժը կենտրոնացվեց նրանց անվտանգությունը ապահովելու համար եւ սովորական ընտանիքների անվտանգությունը խոցելի դարձավ, ինչի արդյունքում մենք արձանագրեցինք շատ տխուր փաստեր, հանցագործություններ, որոնք ճակատագրական կլինեն կոնկրետ այս պարագայում այդ երկու քույրերի համար, որովհետեւ ոստիկանությունը տեղեկացված էր սրա մասին, ինչպես պնդում է փաստաբանը, բայց չի արձագանքել կամ չի արձագանքել անհրաժեշտ չափով խիստ։ Այո։ Մեկ անգամ եւս կրկնեմ, որ ես հույսով եմ սա ասում, մեծ սպասումով, երբ որ Հայաստանում յուրաքանչյուր պետական մարմին կզբաղվի իր գործով, իր գործառույթներով, պետական մարմինները մեկը մյուսի վրա չեն կարող ունենալ ազդեցություն, հավատացած եղեք եւ այդ հանցագործությունների թիվը կնվազի, եւ մեր բարեկեցությունը կավելանա, եւ այս դեգրադացիան կվերանա մեր երկրում։ Սա մեկը մյուսի հետ շղթայական փոխկապակցված երևույթներ են, հանցագործությունների աճը, նմանատիպ այլասերված երևույթները, աղքատության բարձր մակարդակը, ցավոք սրտի սա մեր երկրում գոյություն ունեցող այս ամբողջ վատ իրականության հետևանքներն ենք մենք տեսնում։ Եվ որպես վերջաբան կոչ անենք մեր հետևորդներին, անկախ նրանց քաղաքական կողմնորոշումից մասնակցել ընտրություններին։ Միանշանակ ես խնդրանքով, հորդորով դիմում եմ մեր ազգաբնակչության, մեր հայրենակիցներին, շատ-շատերին թվում է, որ իրենցից որևէ բան կախված չէ, շատերը մեկնաբանում են հետևյալ կերպ. միևնույն է ամեն ինչ որոշված է, դա այդպես չէ, հարգելի հայրենակիցներ։
յուրաքանչյուրի ձայնը որոշիչ է, մենք նման նախադեպեր ունեցել ենք եւ միայն բարձր մասնակցության արդյունքում հնարավոր կլինի մեր երկրում իրականացնել փոփոխություններ դեպի դրականը։ Առաջ դեպի ուժեղ Հայաստան։ Այո, առաջ դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն Ես զրույցի նույնպես։ համար։ Հունիսի 7-ին բոլորով ընտրատեղամասում, անկախ ձեր քաղաքական կողմնորոշումից, կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, սա ձեր պարտքն է։ Դուք իրավունք չունեք, գոնե այսօր, գոնե այս իրավիճակում մնալ անտարբեր եւ մնալ բազմոցին բազմած։ Գնացեք ընտրատեղամաս եւ կատարեք ձեր քաղաքացիական պարտքը։ Հանդիպելու ենք կրկին առայժմ։